Garas sa auto iz hanes. Na, kam, nej. Ima na inčem, ano. Nej, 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 nej. Če, če han irak vošivan čenžoki. Asta to čenžoki. Je tez vidjan čenan čenžoki. Men kezi ka toho enk ich bair. Bur du es vidjan na es ima nasor. Men ke kelen komot. U tu ignor es me zare. Ari mi tasa zare tank. Давай, давай. Вот никак офигетаны. Я согласен, что шляп бизнеса чекал. Все, най, зенк тавинг, янк тавинг. Да, назов. Все, ам зенк уни, ам. Браня тавинг, пухне тавинг, все, элэнк. Али мят по приколу спанек, или? Има и спанек. Янк тавинг, да помнит тавинг, али. Вон цен зенк талис. Че хотите, пацаны? Пайку. Ара, руса. Ай, руса. Фриза, да? Эсо. Грем бензина парцав. Спасе, я сэпэзи, ману. Бен... Бензин закончился. Все, кайна 3. Бана, Тесла, или хосу, а? А, если я система, она. Вот там свойска, ну, сейчас, как там скалится. О, экена заправка, бензин на снегу. Экена заправка. Экена арми. Хаватас. Кайни страя арну. За бензин на церкви кайни. Բարև բոլորին, այսօր ես ովոնք խաղանք նամալսկերպը եգրորդ սերվերում, հետո ուզում եք մեր հետ խաղակ ես խաղի հղումը կլի նկրագրության բաշնում, իսկ եթե դուք նորեք եք, ոգտագործեք իմպրամակոդը Դենաս լսում է ինձի։ Բարև ձեզ, իմ ձենը լսում եք։ Ա, դենաս լսում են ինձի, թե չէ։ Չէ, չեն լսում։ Արա, խիտ չի կարելի բան անել։ Տակ, չէ, իմ իշերով չի լսում այս ես ես։ Ահա, իմա նա իր աստակ։ Ես իրանց հետևից հետում եմ։ Ես ատենում Ես մաքսիմ կամ իրանց ավտում գես եպ ծրեմ է, պո ավտույց ելեմ։ Եսա հելնելու եմ, անցորդ եկել են շախտա, դզեց, եկել են շախտա, արի։ Ես տեմ, ստեմ, ստեմ։ Բայց իրանց ավտույց ծուխ ա գալի, պետք է միատ Աղբեր սել այն սայտը խաղում, չո, այս խաղի մեջ էլ ատենց, որ աղջկը անունը, բայց ասում է չէ աղբեր 15 տարական տղայան, բայց, մամայիս ակաունդն արը, էր կատը։ Շարմ հովիկ պրոստը։ Ու կյաճալը նայն այն։ Ստեղ կայնի մյուս ակով գամ էլի։ Nej, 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 nej. Če ja su? Nej, prosím, tu starám. Ima ani iné hany. A vprez gluho skrčarty, ba, ksora. Ja co to ima, vrcili? Kada, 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 asi še asi džogi ľavom engen. Kada, kada, kada. Če, či džogi? Hany, hany, eli hany avtojc. Eli hany? Bať, že skrčilný? Če, če hany, rak vošivan čen džogi. Asta to čen džogi. Je tez vidjan čenan čen džogi. Mi či? Հա, նստի ասումա։ Կշեն նոր հանում են, ջոգուշ։ Իչի ասումա։ Ես ով ար ավտոն գողցան, հանի է դրան, հետովը։ 174, գողնում ավտոն։ Սյո, մենք գողնում ենք, այն, սա գնաց։ Անին մենք չենք թողա բան անեն, աբիշատ անեն։ Մենակ ինքը պետք Այս կան ֆրիզանը միրան։ Ֆրիզար ալը։ Այս ադուզը ծականքնով։ Կայնի, տալիս ենք իրան սկզմնական 10,000։ Կանի չեն էլ է խաղից։ Ույսոյում չէ, արա նիկը սա գրելու։ Մենակ առակ գնել է ասուվա, սված տանք ինչ կգրիվ է սատան փողերը։ Ով ասում, ինք մատարիքն է ասում։ Մատարիք Անուշիկա, արա աղջիկ են երկուսն է, որ շրուտ գնաս։ Բայց մեկ ինձ թումա։ Ասմա դալեկ ու ատվաս, սպասի, մի հատ է էլի ֆրիզարը։ Եա, ես ամի մեջ է։ Չկարացա, ադմինը սարասրեց ավտոն ասումա։ Սերսեր ֆրիզար։ 57, խիչ չի լինում, ասմա սլիշկում դալեկ ու ատվաս, արա պտի ա, ահես
Տվիշտ, տվիշտ. Արա Ռազմիկոս Գաբրիել Պիրիդանյան ձեզ. Արա մատարի գրումա, այն է. Ռազմիկոս Պիրիդանյան ասում, արա. Էլի Ռազմիկն է տալի ասում, բարև YouTube ասում. Բայց ի՞նչ էս մյուս. Լայքերը դրեք. Այ ուզում ես մոստի վրա միացնում վաստում ավտոն. Ա էլի իմոտ են իվիջ իմ կադարը. Բաս միատ մոստի վրա ծնվաստում ավտոն, տա ինք. Ա իրանք ինձի չեն ճանաչում ոնց որ թե. Դուք գիտեք ես ով եմ. 500-րդ է այդին, 500-րդ։ Սա չայրուր են։ Բայց սպասի չկպա, այ չկպա, սպասի։ Ինչ չկպա, ծխիր է սա, արա։ Արա, արա, չտակ եք, չտակ եք, համի ատել։ Եսը գմցնել է այս խիղջերի ավտոն, արա։ Չը սանում։ Սոչ, ա, իրանք ինձի չեն ճանաչում, ովո։ Մեզ չեն ճանաչում։ Ինձի կոնքրետ չեն ճանաչում, արա, չնի մեջ կցիր, ովո։ Դա ոչ վարան։ Կամ մատերիկնա կամ հովոն, տենում ես իրանք ինձի իմ մասին չգիտեն, դի լավ։ Ահա, էտի ավելի լավ, քեզ փող դու փող փոխածի, ինքան չի դեմ ովա։ Արի ինձի կով սարքի, ասեմ ես վալշեպնի կով։ Ոյ, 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 կոնկրետ քեզ չգիտեն։ Ահա, ինձի չգիտեն, դավայ։ Ֆրիզարա որ դու ոչ ինձ չտան։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Սա գնում եմ։ Так, դավայ, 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 ես նայեմ ինքի անց, անց ռեակցիան նայեմ։ Քո, պոսը կովը ջրի մեջ է։ Նիվեն ջրի մեջ, սախտը պեմ արի, գցել եմ վարյանց։ Իրանք ոչ մա, ոչ ռազմիկին գիտեն, ոչ բան։ Ասում ազատի էլի։ Աչքիս գիտես ինչ չեն կան քշեն, աչքիս ավտո փչացել է ջրից։ Գրեմ մենք իրար ճանաչում ենք։ Ինչ եղավ։ Բայց ես չէի։ Ասում է հել պատմի։ Ադմինն աչքիս կան չէ, ադմինն աչքիս կան չէ։ Աչքիս ադմինն կան չէ, ես չէի, սպասի անֆրիզան։ Кто скин выдал админа ասումը։ Լավ, դարեք մի հատ կամ պիսացի անեն։ Է, հովո, սակ փչացրին ադմինները։ Իրանք ինձ չեն ճանաչում։ Իրանք ադմիններին գրին, դա համար փոստը։ Որ չգրեն։ Լավ, արի ամեն մեկին մի 50 տամ։ Ես 20 տվի։ Դե ես 50։ Գրեք ռազմիկ պրոմոկոդը։ Ռազմիկ պրոմոկոդը։ 221։ Ոյ, 600, հա 621, всё։ Գուլայցի դեպիչկի, մենք էլ ենք։ Արի, նա զակատի ով։ Էսիչ մաչո կաղկովա։ Պատ զակատ էտ։ Պատպիսկա եղեք, ո, տեն մեկ ժողորդ չիշտ ասում։ Վայ, էլ իմա ես ռուսնա գտե ինձ։ Արի գրեմ մու, մու, դաստալ արուժը, կլզի չգրի։ Լուրջ։ Նայեք ժողորդ, որ անցած վիդիոմ ասեցի պարոլը իմացեք, ձեզի պրամոկոտ կտամ ես այս հկեն գրել ա ինձի, հայերով 10 գրեցի ասում եմ, հա, հիմա իրան մի հատ բան ենք առնում, ռուլետկա։ Տենանք ինչ է ընգնելու իրա մոտ։ Հա, 10 ռուբլի։ Տենաս ինձ ճանաչում ա ինքը։ Դու ինձ ճանաչում ես։ Աչքիս հավայս նստածա, որ փող ստանա։ Ումից փող ստանա։ Սիստեմայից ամեն ժամը point տալիս։ Մենք քեզ կթողենք իղբայր, որ դու ես վիդեոն նայես իմանաս, որ մենք եկել ենք քո մոտ։ Ու դու իգնորես մեզ արը։ Արի մի 10,000 է տանք։ Դավայ, դավայ, մոտնի քաղա աֆիգե տանի։ Տեսա կասես շլավ բիզնեսա չկաղալ։ Սո, նայ, զենք տվինք, կյանք տվինք։ Տանազով, սո, ամ զենք ունի, ամ բանի։ Բրանյա տվինք, փողնե տվինք, սո, էլանք։ Արի մի հատ պապրիկոլը սպանենք, էլի։ Եվ ես սպանենք։ Կյանք տվ, դե փողնք տվ, կարելի է։ Պարկավ, նայ։ Ոնց են զենք տալիս։ Չո խեցիչ է պացնե։ Պայքո, արա ռուսա։ Պայ, ռուսա։ Здорово, брат. Здорово, здорово. Здорово, здорово. Как дела? Тоже всё чётко. Да, хочу сделать мультфильм. Зашли к тебе в гости. Навестись, так сказать. Чай попить, кофе попить, там всё. Ура! Моя топар, аирдроп. А есть? Չտ վայնց ես տխաղում։ Դա չի ա։ Փողով բանով ոնց օգնենք։ Մենք յութուբերներ ենք, եթե ինչ ասա։ Դու մեզ չես ճանաչում, հա երևի։ Չի ախպեր, չում։ Դզեց, չի ճանաչում։ Դզեց, հայ որը մեզ չի ճանաչում։ Ապրուս ախպեր։ Չարշի, բա ոնց իմացար, որ հայ եմ։ Ա, երևի Ռազմիկոսից ա, մորացել է։ Ակցենտի։ Մորացել է նիկե։ Ա, акцент ես ստանից։ Սա՞տքի акцент ունի։ Գիտես պրիկոլը որն է։ Հա։ Ա, բան ասում է ռուսեն խոսած առաջից ասում է։ Բանման, չո՞ դու զավուլ ասի եկեն կոմոդ։ Հետո ասենց։ Ապե հայես։ Սա՞ստիա։ Ուայ։ Ես չո՞ դու զարմացա, ասի ռուսա ինչա։
Բայց ինքը հա բիզ ակցենտ էր խոսում։ Բայց ես կանվախ գիտի ես առանց ակցենտ եմ ռուսերեն խոսում, բայց պաստորը նի է տարա։ Սա շտո արա, ես ռուս ռուսկա խոս չիստը գավարյաշի արմյանսկի։ Տեսա։ Բայց ուր է ինքը։ Հա այն ավազումա։ Դե մի հատ ավտո ծնվածրում։ Մենք ոչմտա այդ պատճառով։ Չեմ կարա ավֆլայով եմ։ Սպաս մի քիչ հեռու է դա ու ծնվածն։ Так, սպասի թող գա, այստեղ մի հատիկ ավտո ունի։ Արի մի վարկյան պատճառ։ Հրա գալիս է։ Դե հա դեն տեսա ավտոն։ Վատ կա չո պեչատ բանում գրում առած։ Ինչ է գրում։ Չեմ վլոր բան չի գրում։ Կայնա բանում գրում։ Սասի։ Չէ։ Գնում ավտոյի մոտ աշկի։ Սարա պետք է մի քիչ հեռու է։ Ավելի արագ։ Օ, էսի ռեկլամա մոտիվացիայի ժողովուրդն այ տան տան։ Ինքը ստավկա դիր ավտոն ստելա թե չէ, ստավկա դիր արագ։ Շոպոստենյայի մեջ ջուր ֆրիզեր ավտո։ Ես դա ասեցի ոսկի։ Այ արի դես ինչ անեն, քիչ-քիչ ավտոն է թանկացնենք, մի քիչ գնա հեռու ու բլա։ Դե դա կմի գալի թե չէ։ Ոչ պարզ պետք լավ արագ է թամ ուրեմն։ Ա չէ, ես այ ստեղծեմ որ ավտոն չկորի ես։ Ֆրիզերա որ ես հասցնեմ։ Ալը ոչ էի։ Ես արդեն ստեմ։ Հեսա դրել եմ։ Բայց ակորա, բախարա։ Ալը քիչ տղա ինչ զանում ու տեսնված է գոնեսա։ Դեմը։ Ռոզվի ավտո դիվայս։ Նույն գույնն է։ Ասում եմ դեմը 500 մետր հեռու է դկծված։ Էստեղ թողվազի, թողվազի, թողվազի էլ մի քիչ։ Ինքը տեղ կասնի բալուվում։ Արի մոտիվացիա համար մի հատ փող տամ իրան։ Նա ինքը այսքան վազում է ու ինքը շահեց 1000 ռուբլի։ 10000 ռուբլի։ Նա հեչ վեջին չի որ փող։ Այնա գրեց Ռազմիկոս Գաբրիելո Պերեդալ Ձենգի։ Ահա, ի՞նչ կա փող։ Իրա ուշկու միտքը էս բեխեսա Ռոզվի։ Ահա, այն այն, մի փան չտենում, չի բացի BMW-ը, մի փան չտենում, մենակ էդ մի փան չտենում։ Էդ սիլուետը BMW-ի։ Դասը։ Էս կախումա ինձ ատում։ Ահա, կախումա։ Так. Դե նստի, նստի։ Նստավ, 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 նստավ։ Ես գնաց։ Մի վարկեն առաջ ինքը բոմժ էր ընդամենը, վազում էր։ Հա, արդեն 2-2 ավտո փոխեց։ Արդեն 10000 ունի ու 2 ավտո փոխեց։ Արի, իրան ասենք, գնա աճ, ցախ, եթե լսի փող կստանա։ Ամեն մի կոմանդեն 1000 ռուբլի։ Լա, ասա դոր փոխտու ինքը ժողեց, բայց եթե քեզ չգիտի դու գրի ավելով։ Լավ։ Կան գնի։ Կան գնի։ Որը, օֆլայն արագ է դու ավելի։ Չա։ Միցնի զաճ։ Չի լսում։ Նակազատ ենք անում, եթե չի լսում, ֆրիզեր է։ Հեսա։ Գրեմ բենզինը բրծավ։ Սպասես եմ անում։ Կանի, բենզին զագոն չիլսը։ Սո կայնը ծրի։ Բանա, տեսլա էլի խոսում, հա։ Այս, ես սիստեմ անում։ Մտածում ես կա, ну, չի հասկանում, տենց կարգից։ Всё, գնաց։ Вообще ни в чём не бывало գնաց։ Արա, ես չի տակ։ Պետք է դես ի ջանել, մի հատ կով գա, ու դու էլի, բենզին լցեիշ էլի քշիր։ Չէ, ես անտակ ֆիլմ արծա։ Օ, եկել է սապրովկա բենզին լցնի, օ։ Եկել է սապրովկա։ Եկել է արդի։ Հավատա։ Կանի սրայ արնու։ Դա բենզին լցուր չկայնի։ Պատիկ դիսկինը փոխեք էլի։ Քես ազում է էսի։ Արի լավ սուս։ Էսի լավա, սենց լավա։ Ուզում ես Vice City-ի մեջ են տղեն լնես։ Այս կի այդ ինչ եմ իշում։ Լավ, հովոն այդ ինչ իշում։ Վիդյոյի մեջ է։ Այո։ Դե լավ ժողովուրդ, եկեք վերջացնենք այս վիդեոն։ Եթե ձեր դուր եկավ այս խաղը, պայման լայք դրեք, կիսվեք այս վիդեոյով ձեր ընկերների հետ։ Եթե դուք էլ եք ուզում հայտնվեք այս վիդեոների մեջ, այս խաղի հղումը նկարագրության բաժնումը։ Ինչ ասեմ, որ ես ունեմ այս խաղի մեջ պրոմոկոդ, որ օգտագործելով դուք կստանաք 400000 ռուբլի պլյուս իմ կոմից 2 ռուլետկա։ Դե լավ, ձեր հետ է Ռազմիկը եւ Հովոն։ Կհանդիպենք մյուս վիդեոներում։ Հաջողություն։